չեմ ուզում լսել ձեզ։ Մնաք բարով։ Հերին ու դու քույր ու եղբայր եք։ Հենց էս է պատճառը, որ դու ու Հենրին չեք կարող միասին։ Ինչ ա նշանակում Հերին իմ եղբայրն ա։ Ավագն ու Վիկտորիան քո ծնողները չեն, բալես։ Քեզ Միքայելն ա իրանց հանձնել։ Ինքը կապված ա եղել ինչ-որ կնոջ հետ ու այդ կապի արդյունքում ծնվել ես դու։ Ավագն ու Վիկտորիան երկար տարիներ չէին կարողանում երեխա ունենալ ու Միքայելն էլ իհարկե չէր կարող երեխան ձեռքին հայտնվել տանը ու հանձնել ա քեզ ապահով ձեռքեր։ Ձեր ամուսինը իմ հայրն ա, հա՞։ Հա։ Չի կարող սենց բան։